Գլուխ 9-րդ. Առաջնորդություն բրդի միջոցով. Եվ ես ձեզ նոր սիրտ պիտի տամ, եւ նոր հոգի պիտի դնեմ ձեր մեջ, եւ վեր պիտի առնեմ ձեր մարմնից քարեղեն սիրտը, եւ ձեզ մարմնեղեն սիրտ պիտի տամ, եւ իմ հոգին պիտի դնեմ ձեր մեջ. Եզեկիելի մարգարեություն 36-ի 26 եւ 27 խոսքեր. 1941 թվականին ես չգիտեի այնքան, որքան հիմա գիտեմ։ Խնդրում եմ, ինձ սխալ մի հասկացեք, ես հիմա չգիտեմ այնքան, որքան պատրաստվում եմ իմանալ։ Ես ոչ մի դեպքում չէի ցանկանա մտածել, որ արդեն գիտեմ այն ամենը, ինչ պատրաստվում եմ իմանալ այս կյանքում Աստծո եւ Աստվածաշնչի մասին։ Ոչ, մենք չգիտենք ամեն ինչ, բայց փառք Աստծուն այն ամենի համար, ինչ գիտենք։ Ինչևէ, 1941 թվականին ես եւ կինս, որպես հովիվներ, ծառայում էինք մի եկեղեցում, որը կենտրոնական Տեխասի հյուսիսում էր, սակավաթիվ բնակչություն ունեցող մի վայրում։ Ինձ առաջարկեցին հովվել մեկ այլ եկեղեցի, որը Տեխասի նավթային արդյունաբերության տարածաշրջանում էր։ Այնպես որ մի կիրակի գնացի այնտեղ եւ քարոզեցի։ Նրանք հարցրին, կարող են արդյոք քվեարկել իմ հովվության համար։ Եվ ես համաձայնեցի։ Վերադառնալով տուն, որոշեցի դրսում բուրդ դնել։ Ես ծնվել եւ մեծացել եմ որպես հարավային մկրտական եկեղեցու անդամ։ Սկսել եմ քարոզել հարավային մկրտական եկեղեցում։ 1937 թվականին, լինելով մկրտական եկեղեցու քարոզիչ, մկրտվել եմ Սուրբ Հոգով։ 1939 թվականին ստանձնել եմ ամբողջավետարանական մի փոքրիկ եկեղեցու հովվությունը։ 1941 թվականի մարտին Տեխասի նավթային արդյունաբերության տարածաշրջանի եկեղեցին ինձ առաջարկեց դառնալ իր հովիվը։ Մինչև այդ արդեն բավական ժամանակ էի անցկացրել ամբողջավետարանական քրիստոնյաների հետ։ Եվ որոշ սխալ պատկերացումներ, որ նրանք ունեին, փոխանցվել էին ինձ։ Ինձ սխալ մի հասկացեք, ես շատ լավ սկզբունքներ էի յուրացրել նրանցից, բայց այն, ինչ արեցի այդ օրը, սխալ էր։ Ես շարունակ լսում էի, թե ինչպես էին նրանք խոսում բուրդը դրսում դնելու մասին, այնպես որ ես դրսում բուրդ դրեցի։ Իրականում շատ լավ գիտեի, թե ինչ պետք է անել, սակայն այդ պահին թվում էր, թե դրանով կխուսափեմ շատ դժվարություններից։ Կարիք չի լինի աղոթել, առանձնանալ, նույնիսկ ծոմ պահել և սպասել Աստծուն։ Կարելի է պարզապես բուրդ դնել դրսում։ Դրսում բուրդ դնել նշանակում է աղոթել այսպես. Տեր, եթե ցանկանում ես, որ այս բանն անեմ, ուրեմն արա մեկ այլ բան։ Կամ Տեր, եթե ցանկանում ես, որ այս բանն անեմ, թող այսպիսի բան լինի։ Կամ Տեր, փակիր այն դուռը և բաց այս դուռը։ Այդ դռներից մի քանիսը Սատանան կարող է փակել, իսկ մի քանիսը բացել, որովհետև դրանք գտնվում են նրա տարածքում։ Աստվածաշունչը նրան անվանում է այս աշխարհի Աստվածը։ Այդ մասին կարող ես կարդալ Կորինթացիների 2-րդ թղթի 4-ի 4-ում։ Այդ օրինակ աղոթքները հնչում են այսպես. Տեր, եթե ցանկանում ես, որ այս շաբաթ գնամ Կանզաս Սիթի, բաց եղբայր Հեգինի տան դուռը։ Ես ինքս կարող եմ այդ դուռը բացել, որովհետև ապրում եմ այդ տանը։ Դուք պետք է հասկանաք, որ Սատանան կարող է գործել այն իրականության մեջ, որ ընկալում ենք մեր զգայարաններով։ Աստված իր զավակներին առաջնորդելու համար ավելի լավ միջոց է նախատեսել, քան պատահականության սկզբունքով կայացվող որոշումները։ Նոր կտակարանում գրված չէ, որովհետև որոնք, որ բրդերով են առաջնորդվում, նրանք Աստծո որդիներ են։ Ինչ որ մեկը կարող է ասել, այո, բայց հին կտակարանում Գեդեոնը պատասխան ստացավ բուրդը դրսում դնելու միջոցով։ Ինչու վերադառնալ հին ուխտ։ Մենք ավելի լավ ուխտ ունենք։ Հին ուխտը հոգևորապես մահացած մարդկանց համար է։ Ես հոգևորապես մահացած չեմ։ Ես կենթանի եմ և Աստծո հոգին ապրում է իմ մեջ։ Հիշեք, որ Գեդեոնը ոչ մարգարե էր, ոչ քահանայապետ, ոչ էլ թագավոր։ Հին ուխտում միայն այս երեք պաշտոնյաներն էին օծված Սուրբ Հոգով։ Աստծո հոգին անձամբ ներկա չէր մյուս մարդկանց կյանքում։ Ահա թե ինչու յուրաքանչյուր տղամարդ տարին մեկ անգամ
պետք է ներկայանար Երուսաղեմի տաճար։ Տիրոջ շոշափելի փառքը, Աստծո ներկայությունը, փակված էր սրբություն սրբոցում։ Սակայն երբ Հիսուսը մահացավ Գողգոթայում, սրբություն սրբոցը ծածկող վարակույրը վերևից ներքև երկու մասի պատրվեց, և Աստված դուրս եկավ։ Նա այլևս բնակություն չհաստատեց հողեղեն տներում, նա բնակվում է մեր մեջ։ Բուրդը դրսում դնելը վտանգավոր է նոր կտակարանի ժամանակներում ապրող և Սուրբ Հոգով մկրտված քրիստոնյաների համար։ Ես այդ մասին գիտեմ ինչպես խոսքից, այնպես էլ իմ փորձառությունից։ Վերադառնանք 1941 թվականին, երբ տուն եկա և Աստծուն ասացի. «Տեր, ես որոշել եմ բուրդ դնել դրսում. ես այդ իրավիճակը հանձնում եմ քեզ»։ Չէի հասկանում, որ իրականում այդ իրավիճակը Տիրոջը չէի հանձնում։ Եթե նրանք 100%-ով ինձ ընտրեն որպես հովիվ, ես կհասկանամ, որ դա Աստծո կամքն է, և կտեղափոխվեմ այդ եկեղեցի։ Բոլորն ինձ ընտրեցին, իմ բուրդը գործեց։ Նրանք 100%-ով քվեարկեցին ինձ համար։ Ոչ նրանք, ոչ ես չլսեցինք Աստծուն։ Ինչպես նրանք, այնպես էլ ես առաջնորդվեցինք բրդի միջոցով։ Ես դուրս եկա Աստծո կատարյալ կամքից, և Աստված թույլ տվեց, որ այդպես վարվեմ։ Մենք տեղափոխվեցինք նոր տուն, որը մեզ տրամադրվել էր նոր եկեղեցու կողմից։ Բնական տեսանկյունից շատ բաներ ավելի հարմարավետ էին, քան նախկինում։ Մենք ավելի շատ փող ունեինք, ավելի լավ բնակարանում էինք ապրում, և ավելի լավ մեքենայով էինք երթևեկում։ Սովորաբար, երբ կարդում, աղոթում և ուղերձ էի ստանում, ամբողջ ծառայությունն ուղեկցվում էր Աստծո կրակով։ Սակայն այն պահից, երբ մուտք գործեցի այդ եկեղեցի, կարծես ինչ-որ մեկը մի դույլ ջուր լցրեց գլխիս։ Ես կորցրի իմ կրակը։ 14 ամսվա ընթացքում ոչ մի արժանի քարոզ չքարոզեցի, ոգեշնչում չկար։ Կինս չէր ցանկանում միջամտել, սակայն ի վերջո նա ասաց. «Թանկագինս, դու այստեղ կարողանում ես շատ լավ խոսել»։ Իսկապես, ես միայն խոսում էի այդ եկեղեցում, ես չէի քարոզում։ Երբ պայմանագրիս ժամկետը լրացավ, այդտեղից հեռացա։ Ես որևէ նշանի չսպասեցի, պարզապես հեռացա։ Հետագայում միշտ ցանկանում էի վերադառնալ այդտեղ և ծառայություն անցկացնել, որպեսզի այդ մարդիկ իմանային, որ կարող եմ քարոզել։ Նրանք երբեք չէին լսել, թե ինչպես էի քարոզում։ Ի վերջո որոշ ժամանակ անց վերադարձա նրանց մոտ և արտնության հավաքույտ անցկացրի։ Մարդկանց բերանները բաց էին մնացել։ Նրանք ասացին. «Մենք չգիտեինք, որ դու կարող էիր այսպես քարոզել»։ Ես պատասխանեցի. «Այո, ես այսպես էի քարոզում մինչև այստեղ գալը և մինչև ձեր հովիվը դառնալը. Եվ երբ այստեղից հեռացա, կրկին սկսեցի այսպես քարոզել»։ «Բայց դու այսպես չէիր քարոզում, երբ մեզ մոտ էիր»,  ասացին նրանք։ Ես պատասխանեցի. «Այո, որովհետև ես այստեղ էի եկել Աստծո կամքին հակառակ, և դուք նույնպես ինձ ընտրել էիք Աստծո կամքին հակառակ»։ Ես դաս քաղեցի այս դեպքից։ Սակայն ոմանք շարունակում են բուրդը դրսում դնել, թե ոչ մի անգամ ոչ մի արդյունք չեն ստացել։ Ես այլևս չհակառակվեցի Աստծո կամքին և դադարեցի այլ եկեղեցիներում հովվի աշխատանք փնտրելուց։ Աղոթում և սպասում էի Աստծուն այնքան ժամանակ, մինչև ներսումս իմանայի, թե ինչ պետք է անեմ։